Ջույն սիրելիներս, սկսում ենք նոր վլոգ շարունակելով նախորդ տեսանյութը, այսինքն դեռ Հայաստանում ենք ու այսօր էլ գնում ենք Կասկադ անակնկալ մատուցելու իմ ամենասիրելի մարդկանցից, մարդ մեծատառով, ընկերուհի, բարեկամ, կտեսնեք շուտով, ու նա գիտի, որ Էլենը սա Հայաստանում ու գնում է Էլենի ու Սյուզի հետ հանդիպման, ու բայց մենք բոլորս միասին ենք գնում, համանակնկալ կանենք, համել որոշել ենք այսօրը այս հաճելի երեկոն հաճելի մարդկանց հետ անցկացնել։ Դե իսկ ովքեր նոր են միացել ու չգիտեն, թե ինչու ենք Հայաստանում, խորհուրդ կտամ դիտել նախորդ տեսանյութը, որպեսզի ամեն բան էլ ավելի պարս լինի։ Մենք արդեն հասել ենք ու հիմա տեսնենք ոնց ենք անում, որ անակնկալը ստացվի։ Ահա, սկեսուրս աղջիկների հետ առանձնացան մեզանից, մոտենում են հենց հանդիպման վայրին, իսկ մենք հեռվից հետևում ենք այդ ամբողջ ընթացքը։ Ինչպես տեսնում եք, հանդիպեցինք մի հատ էլ սենց, անակնկալը ստացվեց, ճիշտ անակնկալը, շատ դժվար էր ստել ես ու խոսալը, բայց դե եկել եմ ասում եմ, բա հո ես թատերական չեմ ավարտել, բայց ես էլ եմ կարող դերասանություն անեմ, դե լավ, մենք գնանք, հետո նորից կհանդիպենք։ Վայելեք, լողացեք, քսվեք, էս արեք, սա լողանում է, մազերին է քսվում, ուշենում է, ինքը պահում է, հապկասում է, սնոցում է, անել է, ես լողանում է, քսեք, ուշենում է, կամ ինչ էլ է, Սիրելիներս, ինչպես հասկացաք, անակնկալը ստացվեց, շատ ջերմ հանդիպում ունեցանք ու գնացինք մեր ամենասիրելի սրճարանը վայելելու մեր ժամանակը, մենք մեր ողջ գերդաստանով, իմ շատ սիրելի Արմինե Պողոսյանը, մեր բոլորի կողմից շատ սիրված պարոն Թիթիզյանը և Արմինեի եղբոր աղջիկը, մեր սիրելի Լիլիան, ու այնքան լավ ժամանակ անցկացրինք, որ չհասկացանք էլ, երբ են, որ ասում են, ժամը ժամից անցավ, դուրս եկանք, քանի որ մենք էլի տեղ ունենք գնալու։ Ինչպես հասկացաք, մենք հյուսիսային պողոտայում ենք ու չհասկացա էլ ոնց, Արմինեն հանկարծակի ճանապարհը շեղեց, ինձ տանելով խանութ, որպիսի Զոյկայի համար նվեր ընտրենք, ու շատ շտապ չէի էլ կարողանում կողմնորոշվել, որոշեցինք այս Hello Kitty պայուսակը ընտրել Զոյկայի համար, համ տեղափոխելը դժվար չէ լինի ինձ համար, համ էլ շատ կուրախանա, քանի որ այս վերջերս ինչ-որ դարձել է Hello Kitty-ի մեծ սիրահար։ Չնայած մեքենայի մեջից, բայց վայելում ենք գիշերային Երևանը, այն որ ամեն մի պահը, ամեն մի վայրկյանը կարելի է վայելել, ու ես անչափ շատ եմ սիրում իմ քաղաքը Երևանը, այն որ նամանավանդ գիշերով, ինչպես ասում են, ուղղակի շատ ենք շտապում, այսօր քայլելը չի ստացվի, դա կանենք հաջորդ օրերին։ Happy birthday to you. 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 Միաթ երկեք։ Միաթ Գերմանեն։ Չի։ Սիրելիներս, մինչ մենք հասանք ամուսնուս մորաքրոջ տուն, արդեն ժամը 12-ն էր ու մեր գեղեցկուհի Մարիի տարեդարձը։ Մի անգամից տարեդարձն էլ նշեցինք ու նոր վերադարձանք տուն։
Սիրելիներս, ահա կրկին ճանապարհ ընկանք, ու այս անգամ ճանապարհն ինձ տանում է դեպի իմ մանկություն, դեպի իմ քաղցր հուշեր։ Այս անգամ մի տեսակ խորհրդավոր է այս ճանապարհը։ Հիշում եմ վերջին անգամ ինչի համար էի այստեղ, ու գիտակցաբար շպիտը դեմքիս գնում եմ, բայց սա այլ շպիտ է։ Շպիտը միայն հուշերի համար է, բայց այն գիտակցումը, որ այս անգամ մայրս ինձ դրան շեմին չի դիմավորելու, տանից չի գալու են անուշ համեղ ուտեսների անուշ հոտը, գաթայի անուշ բույրը, ու ժպիտը դեմքին չի գալու ինձ ընդառաջ, հավատացեք, դա մեռնելու նման մի բան է, բայց ավաղ։ Ինչպես տեսնում եք, մենք արդեն հասել ենք, մեր բակում եմ արդեն։ Հիմա չեմ կարողանում դեռ կենտրոնանալ, միչև չգնամ, մի հատ մամայիս էլ չայցել եմ, չեմ կարա։ Գնանք, արի, արի, գայուսիկս, մոկուրի ճակուկը։ Ես Սերգեյ, ուրավ իմ աչքը լավ չի ջոգում։ Լավ բեց արդեն։ Չորնա սրիվա անգեկա, պնդուկ կա, իսկ ինգ գրուխը պոպոքն էլ։ Հետո կատիրա իմ ծակ չում։ Հապայի հետ եկել ենք իր այգին, կատիլային է միացնելու, արդեն 2 տարի է ունի, այստեղ ասես նախատեսել էր, դե պապան լրիվ ուրիշ պլաններ ուներ։ Սիրուն այգին սարքել է ամեն ինչը, այստեղ ամեն ինչի պատրաստությունը տեսել է, որ պետք է տնակ դներ, սիրուն այստեղ ասում լողավազան սարքեր, ինքնու մաման, ու որ թորնիկները գային, ամեն ինչ պատրաստ գային այստեղ, վայելեին։ Դե, ճակատագիրը տենց դասավորվեց, աստված տենց կամեցավ, գոնե աստված պապայիս առողջություն տա, որ կարողանա իր նպատակները, երազանքները գոնե ի կատարածի։ Քան սիրուն է, ինչքան սիրուն կլինի, որ ամեն ինչ մի քիչ մեծանան, ու այնքան ծառերի տեսակներ ունի, այնքան բանի անուն տվեց։ Ես ու պապան եկանք տուն, քանի որ այգին տանից մի քանի մետր հեռու է, արդեն ամուսինս, տեքրս, քուրիկներիս ամուսիններն արդեն խորովածի պատրաստություն են տեսել, ու այստեղ արդեն խորոված են անում, որպեսզի բոլորս միասին ընթրենք։ Մինչ հացնել կերանք, զրուցեցինք, ասեցինք, խոսեցինք, ու արդեն գիշերվա ժամը 3-ն էր, գնացինք քնելու։ Սիրելիներս, իսկ առավոտ շուտ համտեսեցինք պապայիս պատրաստած են անմահական խաշլաման, որը միշտ պատրաստում է գարան մսով, բայց այս անգամ պատրաստել էր իր իսկ ձեռքով պահած մեծացրած հավի ճուտիկներով, ակլորներով, ու կերանք ու ճանապարհ ընկանք, ու այստեղ հենց տեղին ասելը. Ախ, նորից բարի ճամփա, ախ, նորից մնաք բարով, մի տեսակ տագնապ կա, որ չես ասի ոչ մի բառով։ Մենք արդեն հասանք, մի հատ սուրճ ենք խմում ու տեսնենք, թե օրվա շարունակությունը ոնց ենք պլանավորում։
Սիրելիներս, մենք գնացինք ամուսնուս քերոտուն, այնտեղ լավ ժամանակ անցկացրինք ու հետո որոշեցինք օգտվելով առիթից, որ լավ եղանակա ու չկա այն նախորդ օրերի տապը, լավ հով եղանակա, որոշեցինք վայելել գիշերային Երևանը ու դուրս ենք եկել Զբոսանքի։ Հայելով հասանք արդեն հրապարակ, որպիսի վայելենք այս ամենահամեղ պահպաղակը, որ ամբողջ Հայաստանում այսպիսի համեղ պահպաղակ ոչ մի տեղ չես գտնի։ Հասանք Կարապի Մաքուրա օդը, այնքան լավ մթնոլորտա մեր գիշերային Երևանը, ու այս գեղեցկուհիները, այնտեղ նկարահանումներ է կատարվում, նրա ներևում են, Վիտոն Ռուզին ու ինչն է նկարում, որ չենք ուզում տուն գնանք, արդեն ժամը քանիսն է մեկն է լինում, չէ՞ 12-ն անցել է, բայց իրոք հաճելի է, այն որ ոչ շոկ հա, մեր բախտից այս տարի շոկ չի, այն որ ամբողջ ճանապարհը աղոթելով եկել ենք, որ շոկ չլինի, որ մենք դիմանանք, շատ լավ եղանակա, շատ հաճելի ու արդեն ինչտեղ ենք ամեն երեկոները դուրս ենք գալիս Երևան, զբոսնում ենք, վայելում ենք այն ամեն մի պահը։ Կասկադ էլ բարձրացանք, իջանք ու այնքան քայլեցինք, որ արդեն զգում ենք, քաղցած ենք, եկել ենք նստել, սպասում ենք այս գիշերվա ժամը 1:30-ից հաց ենք ուտելու, ուտենք ու նոր գնանք տուն։ Իսկ վերջում ձեզ հետ կիսվեմ մի քանի լուսանկարներով, որոնք արվել են այս վլոգի ընթացքում, ստացվեց կարճ վլոգ, բայց հուսով եմ հաճույքով կդիտեք ու անհամբեր կսպասեք հաջորդ տեսանյութին, քանի որ հաջորդ տեսանյութում ձեզ կրկին անակնկալ է սպասվում, դե կհանդիպենք։